Պարոն Վարդանյան, դուք որոշ ժամանակ, բայց չգիտեմ որթևից որթիվը, հանդիսացել եք Արդարադատության և Մարդու իրավունքների Հայկական իրավաբանական կենտրոնի հոգաբարձությունների խորհրդի անդամ, կարծում եմ դալիճում ոչ բոլորը գիտեն այդ ինչ կազմակերպությունն է, ուղղակի ասեմ, որ հիմնադիրներն են Հակոբ Տեր Խաչատուրյանն էր Հոյդա բյուրոյի ներկայացուցիչ, Քեն Խաչիկյան, Ամերիկա Հայդատի ազնախմբերի նախագահ Ռաֆի Ամբարյանը եւ այլն։ Ես կխնդրեի կարճ համառոտ մի քանի րոպեով կամ մի քանի խոսքով այդ կազմակերպության գործունեության մասին խոսել, որքանով է դա արդյունավետ եղել Հայդատի հետապնդման աշխատանքների մեջ եւ այլն։ Եվ հիմնական հարցս. 13 թվականից Փյուրքի նախարարության կողմից հրավիրված հայրավաբանների առաջին խորհրդաժողովի կողմից ստեղծվեց Հայոց ցեղասպանության հետևանքների վերացման աշխատանքային խումբը, որի համակարգողը դուք էիք։ 2018 թվականից հետո այդ աշխատանքային խումբը չի գործում փաստորեն, կամ գործում է շատ պասիվ, եւ այդ աշխատանքը գոնե նույնիսկ շահագրգռված շրջանակների կողմից այդքան էլ չի երևում։ Խնդրեմ տեղեկացնեք, դա ձեր բազմազբաղության հետևանքն է, թե պետական քաղաքականությունն է փոխվել այդ հարցում։ Շնորհակալություն։ Ոչ իմ բազմազբաղության խնդիրն է, ոչ էլ պետական քաղաքականության փոփոխության խնդիրն է, դա պայմանավորված է նախ COVID-ով եւ համավարակով, երկրորդը դա պայմանավորված է պատերազմով, որը անկեղծ ակցենտները եւ որոշակի հարցերում հարատապությունը փոխեց։ Ինչ վերաբերում է իմ մոտեցմանը այս հարցին, դու գիտեք, ես բազմիցս արտահայտել եմ այս Թոմայս Ֆամբենից հայոց ցեղասպանության ճանաչման եւ դրա իրավական հետևանքները վերացման հարցերի, դրա նեգատիվ իրավական հետևանքների վերացման հետ կապված հարցերով, ես նախաձեռնել եմ եւ իմ գործընկերների աջակցությամբ ընդունել ենք մի շարք օրենսդրական ակտեր, որոնք վերաբերում են ցեղասպանության ուղղակի եւ հրապարակային հրահարման դեպքին։ Եթե ուշադրություն դարձնեք նոր քրեական օրենսգրքին, ապա մանրամասն նախատեսված են միջազգային հանցագործությունները, որոնք նաև, այսպես ասեմ, հայ ժողովրդի արդար պայքարի մասն են վկայում։ Ինչ վերաբերում է այդ կառույցին, որը ձևավորել էր, որը գործադիր տնօրեններ Քեյթ Նահապետյան, այո, ես հրավերք էի ստացել եւ եղել եմ հոգաբարձությունների խորհրդի անդամ, չասեմ երևույթը հրապարակային, ինչի համար այդ կազմակերպության աշխատանքները, ասենց ասեմ, ոչ այնքան արդյունավետ ստացվեցին, որովհետեւ գիտեք, մասնակիցների մի մասը Միացյալ Նահանգներում էր, մի մասը Հայաստանում, մի մասը աշխարհայալ երկրներում, կապը միշտ էր, որ հնարավոր էր լինում ապահովել, և որոշակի այլ խնդիրներ այնուհետև առաջացան, բայց նման կառույցների առկայությունը չափազանց կարևոր են մեր հետագա անելիքների համար։ Հիմա շատ ավելի կարևոր են դարձել, որտեղ այսօր մեր միջազգային իրավական անելիքների բլոկը այդ հարցի վերաբերյալ շատ ավելի լայն է, և այո, պետք է ակտիվացնենք այդ աշխատանքները, բայց Պարոն Խաչատրյան, այդ աշխատանքները ակտիվացնելու համար մեզ անհրաժեշտ է առնվազն հետևյալը, մեզ անհրաժեշտ է գոնե այդ հարցերի վերաբերյալ ներպետական կոնսենսուս, որպեսզի մենք կարողանանք այդ ներպետական կոնսենսուսով գնանք առաջ, որովհետև անկեղծ ես պետք է ասեմ, ես որևիցե ճշտամի կամ հակառակորդ չունեմ Հայաստանի Հանրապետության սահմանի ամբողջ պերիմետրով, և որևիցե մեկին ճշտամի չեմ համարում հայ ժողովրդից կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, բայց մենք համատեղ աշխատանք պետք է կատարենք, եւ այդ համատեղ աշխատանքը չափազանց կարևոր է, որպեսզի իրականացվի նորմալ, հա, բնականոն հունով։ Հակառակ դեպքում մենք անընդհատ վախվելու ենք այս կարգի խնդիրների։ Այ դեպ ասեմ, վերջի կարճ արձագանք, վերջերս ես ստացա Քեն Խաչիկյանից նամակ, որը առաջարկում էր, չգիտեմ ինչ որ դա պայմանավորված, որպեսզի ես դադարեցնեմ իմ մասնակցությունը այդ բանին, կառույցի հոգաբարձությունների խորհրդին, և պարզապես էքսպերտային մակարդակի օժանդակություն ցուցաբերեմ, ես պատրաստ եմ, ես ցանկացած միջազգային իրավական հարցի հետ, որտեղ կարող եմ իմ համեստնումն ներդնեմ, ես պատրաստ եմ համագործակցել ցանկացած կառույցի հետ, այսքանը։ Շնորհակալություն, իմ անկմիջման ժամ է, բայց պարոն Խաչատրյան, ձեզ հնարավորություն կտանք արձագանքեք պատասխանին, որ կարծեմ սայթաքում էր, որովհետև Հայաստանի Հանրապետության պերիմետրով բազմաթիվ թշնամիներ կան, բայց ամեն դեպքում դրան չանդրադառնանք։ Պարոն Վարդանյան, ես հարցեցի 2018 թվականից հետո, 2018 թվականին ոչ COVID կար, ոչ պատերազմ կար, առաջի COVID-ով իզոլացիան
մեկուսացումը տեղի ունեցավ, եթե չեմ սխալվում, 2020 թվականի մարտի 1-ին, 2018-ից մինչև 2020 առնվազն 2 տարի կար, շնորհակալություն։ Լավ, որտենց անկեղծ եք ուզում, անկեղծ է պատասխանեմ, ուրեմն, այդ հարցի հետ կապված, հա, մենք հետաքրված ենք եւ ամբողջ աշխատանքները իրականացնում ենք համանդրական դատարանում եւ պարոն Գագիկ Հարությունյանը ման այստեղ հիշատակեցի շատ ակտիվ ներգրաված էր մենք էլ առանց որևիցե զրո լումա պետական բյուջեից ստանալով կամ որևիցե աղբյուրից ստանալով մենք իրականացել ենք այդ աշխատանքները կներեք այնուհետեւ համանդրական դատարանում նախագա փոխվեց կներեք համանդրական դատարանից գնաց աշխատակազմի ղեկավար ով եւ բովանդակային առումով և աշխատանքային առումով, և լոգիստիկայի առումով, և անձնական միջոցներ ներդրելու առումով, պարզապես վիճակի չէր դա անել, և այդ հարցը գնաց կորավ։ Մենք պարոն Մանուելյանի հետ ենք հանդիպել, եթե չեմ սխալվում, 19 թվականին մի քանի անգամ, և դրանից հետո էլ, հա, այս վերջերս էլ ենք խոսացել, եթե չեմ սխալվում, հրախոսում, մենք քննարկել ենք այդ հարցերը, և ես պատրաստակամ եմ գիշերը ցերեկ դարձնել և զբաղվել այդ հարցերով, բայց խնդրում եմ, մի ասեք նենց բաներ, որի պատասխանները այստեղ չպետք է հնչեն։ Սա այն հարցը չէր, որը դուք պետք է այստեղ տայեք և որին ես պետք է պատասխանեմ։